Բաժանորդագրվի ամսական սկսած 900 դրամից։ Ակցիան գործում է մինչև սեպտեմբերի 30-ը։ Եվս մեկ հետաքրքիր փաստ։ Երբ որ տղամարդուն թվում է, որ ինքը Նապոլեոն է կամ Հիսուս Քրիստոսը, նրան բուժում են, իսկ երբ որ տղամարդուն թվում է, որ նա կին է, նրան պաշտպանում են։ Եթերում մամայի փաստն ուրիշ է, հիշեցնեմ խաղի կանոնները։ Այս խաղում միմյանց դեմ մրցում են երկու թիմ։ Ամեն թիմում ներգրաված են երկուսը՝ մասնակիցը և շեֆ օգնականը, որը ղեկավարում է ուտեստ պատրաստելու ողջ պրոցեսը։ Շեֆ օգնականի դերում կարող է լինել ոչ միայն մասնակցի մայրը, այլև նրա մոտ ազգականներից որևէ մեկը, ինչպես նաև ընկերը կամ ընկերուհին։ Սկզբում որոշվում է, թե մասնակիցը որ ուտեստն է պատրաստելու ըստ մայրիկի կամ օգնականի բաղադրատոմսի։ Նրան տրվում է հստակ ժամանակ։ Մասնակիցը սկսում է պատրաստել, իսկ այդ ընթացքում շեֆ օգնականը միայն հրահանգներ է տալիս։ Եթե մասնակցի մոտ որևէ բան չի ստացվում, ապա օգնականը կարող է մոտենալ և օգնել նրան, բայց դա խաղը սկսելուց միմիայն 10 րոպե անց։ Իսկ դրա համար պետք է սեղմել խուճապի կոճակը։ Միայն թե այդ դեպքում ժամանակը կրկնակի արագ է աշխատում։ Վերջում տեղի ունենում համտեսումը փորձարու խոհարարի կողմից։ Հենց նա էլ որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը կստանա գլխավոր մրցանակը։ Մամայի է պած նուրիշ է։ Այսօրվա խաղի մասնակիցները արդեն այստեղ են, ժամանակն է նրանց ողջունելու և հասկանալու ով է։ Բարև ձեզ, ներկայացեք, խնդրում եմ։ Բարև ձեզ, ես Զառան եմ։ Զառան։ Այո։ Ում հետ եք եկել։ Տիգրանի։ Տիգրանի։ Տիգրանի ընկերն եք։ Այո։ Դուք ինչ կասեք։ Ես Տաթևն եմ, Հովանեսին եմ բերել Ալավերդից։ Ընկերներ եք։ Այո։ Մոտիկ։ Միայն։ Զուտ։ Ընկերներ, մոտիկ։ Դե ինչ, կարծես թե բոլորը ծանոթացանք իրար հետ, արդեն ճանաչում ենք իրար և կարող ենք սկսել այսօրվա մեր խոհանոցային մենամարտը։ Եվ առաջին մենամարտում եմ կապույտները։ Կապույտները առաջին են մենամարտում, կարմիները դեռ մի քիչ սպասում են, հետո միանում են մեզ։ Գնացինք։ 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 Մեր խաղի կապույտ հերոսները պատրաստ են, գաղտնի բաղադրիչները պատրաստ, բաց այդ են գաղտնի բաղադրիչը և հասկանաք ինչ եք պատրաստելու։ Տադամ։ Միս։ Հա, միս։ Տավարի միս։ Ահա, որեր։ Տավարի միս։ Տավարի միս։ Ինչ հետաքրքիր է, չէ՞։ Եվ պատրաստելու են գառնի երախ։ Գառնի երախ։ Լսին, գառնի արախ, ինքնին ասես միացակ ինչ որ ծովային բան ահուսում։ Ծովային, հա գառնու հետ կապ ունի ինչ որ, հա։ Ծովային, ծովային, գառնի իմ քանի ծով կկներես։ Ոնց Կասպից ծովը, ոնց սա ծով է գառնի։ Գառնի երախ պատրաստելու համար բացի տավարի մսից մինիմում պետք է սմբուկ 3.5-ից 4.5, գնացինք։ Սմբուկ, համիդոր, սող, լոլիկ, լոլիկ, սմբուկ, լոլիկ, սող, սխտոր, սխտոր, հետո կուկուրուզ գարող, դրանք սալատին համար։ Կուկուրուզ գարող, դուրսի գարող։ Այդ սոխը չէ, չէ, այդ սոխը չէ, գլուխ սոխը, գլուխ սոխը, գլուխ սոխը, գլուխ սոխը, այդեղ վերևում եք, սոխը, այո։ Հետո, հետո, պամիդոր պետք է։ Բանը, համեմունքները, պամիդոր, պետք է, բերել ես արդեն պամիդոր։ Ամբաշար, այդքան է դաս ծիրակեցի։ Աղ, սևա, սևա։ Սևա։ Սպղպեղը։ Վարդագույն դիտեր։ Հետո, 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 հետո։ Խալաձենիկում խոզապուկ, պանիր, մայոնեզ, կանաչի։ Այս մարդը մի երկու ձեր ուրին թամենա։ Ու դեր հասումա ժամանակին նաև։ Կանաչի։ Հետո, հետո, հետո։ Հետո մսաղացը։ Մսաղացը սնուն չի։ Հետո, հետո, ասա արա, սե բան կա։ Սյո, ոնց որ ամեն։ Բիբար պետք է։ Բիբար, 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 հարա, հինգ վարկյան։ Բեր, բուլղարական բիբար, բիբար։ Բուլղարական պղպեղ, 3, 2, 1, վեր։ Արոգ, մեկը մեկը լարի, մի հատր մեզ պետ, կապրես։ Ես ամեն ինչ իմ չապսերով հաշվարկեցի։ Ինձ հիմա հով կարաս մի հատ կտրես այդ դեղցից ուտենք։ Հիմա չէ։ Քեզ ինչի համար եմ բերել ստեղ։ Հիմա չէ։ Դե ինչ, կանի երախ և ըստ երևույթի շատ մեծ ծավալներով աղցան պատրաստելու համար մեզ հարկավոր է կանաչ սող, խառը կանաչի, կուկուրուզ գորող, ելո կուկուրուզ գորող հիանալի, իմպերիա վկուսը հիանալի, յուղը, սմբուկ, աղ, սևաղացած պղպեղ, պանիր, սխտոր, սող, խոզապուխտ, տավարի միս, մայոնեզ, լոլիկ, տարբեր գույնի, չափսերի և քանակությամբ շատ մեծ բուլղարական պղպեղներ և մոռացել ենք բերել ընդ
ընդամենը վարունգ եւ զիթայուղ։ Ասա չես կարող հիշես որ վարունգ էլ ավել, ասենք բորդ բաների մեջ ընդե ես իմիջ բարը պիտի ասեմ վարունգ։ Կամ մյուսը չես ֆայմ որ սալատին զիթայուղ ա պետք։ Չէ, դի չես ֆայմ։ Մեկը այդ ցուցակից կարող է բերել մաքսիմում միլքը շատ արագ, երբ որ դուք ուզեք, եւ մյուսը կարող եք դուք բերել ինքնուրույն սեղմելով խուճապի կոճակը խաղը սկսելուց 10 րոպե անց։ Մաքսիմում միլքը թող բերի վարունգը, ես կգնամ ձիթա իրի հետևից, որտեղ։ Ուրեմն հիշենք մեզ համար, որ մաքսիմում միլքը կբերի վարունգը։ Հիշեցնեմ, որ այսօր Վիկտորինա ունենք Facebook-յան, խարկում է այս հիանալի Զամբյուղը, որը մեզ տրամադրել է ինչպես միշտ Իջևանի գինու եւ կոնյակի գործարանը։ Մտնում եք մեր Facebook-յան էջ եւ փորձում եք բացատրել իրավիճակը, քանի որ իրավիճակը սկսում է հետեւյալ բարերով։ Դուրը ինքան բաց թողեց, որ հղիացա, օրինակ։ Դուրը ինքան բաց թողեց, շարունակեք։ Նախադասությունները գրում եք մեր Facebook-յան էջում, մենք կարդում ենք այդ նախադասությունները, ընտրում ենք ամենածիծաղելի եւ կրեատիվները, նորից տրամադրում ենք ձեզ, դուք նրանք լայկում եք եւ այն նախադասությունը, որը կստանա ամենաշատ լայքերը, կդառնա Facebook-յան Վիկտորինայի հաղթողը, Facebook-յան Վիկտորինան կավարտվի խաղեր միաժամանակ։ Ամեն ինչ ասված է, 22 րոպե եւ 2 վայրկյան ժամանակ ունեք Տիգրան ուտեստը պատրաստելու համար, 3:45 վազեցինք։ Մսաղացը բեր, աղում ենք միսը, հա՞, ասես։ Աղանք միսը, որտեղ դրանից է սկսում ամեն ինչ։ Այո։ Ուտեստի կոին սիրում եմ։ Ես էլ։ Որտեղ եք ընկերացե Տիգրանի հետ։ Ճամբարում։ Որ ճամբարում։ Ձմեռային ճամբար է, ցածկաձորում, տենց պատահական։ Ձմեռային, հա, winter school էր։ Ճամբարում սուտը մեռնի թե ճամբարում, չի ասում որ սաղոր գիշերային ակումբներն են իրար հետ։ Ինչ էի կանում ձմռան ցախկաձորում։ Գնացել էին ճամբար։ Ես չի կանում։ Սովորաբար չի կարող ինչ կոչկի դրա։ Սովորաբար ամառան են գնում ճամբար։ Դե դրան։ Մեր ձմռային։ Ախի բոլորը զարմացան որ մենք ձմռային ճամբարում ենք ծանոթացել։ Ինչի մոնում։ Ձմեռներն են ճամբարանում։ Երևի թե իրենք երբևիցե ճամբար չեն գնում։ Երևի։ Դե մենք յուրահատուկ ենք։ Ինչ եք դուք անում ճամբարում, մոտավորապես պատկերացնեմ։ Տիգրան, դուք ինչ եք անում։ Դահուկային սպորտով զբաղում եք։ Ճիշտ ասած, առաջին ճամբարս էր։ Կյանքի։ Այո, կյանքիս։ Եվ ոչ վերջին։ Եվ ոչ վերջին, այո։ Դրանից հետո հասկացա, որ ճամբարը լավ բան է։ Ճամբարը կյանքի։ Այո, եւ սկսեցի ավելի հաճախակի այցելել ճամբար։ Այդ մսի հետ նենց էի վարվում, ոնց որ հենց այդ քարակուսիներով էինք իրար մատուցել, պրոստը պետք է քիսեր ու ախայ։ Դե կներեք, սովորականս միշտ չեմ կտրտել ու ախացել։ Հետո ինչ որ նման եմ մսավաճարի։ Մի ախացեք։ Սի, սխմի այդ սպիտակով, նայ այդ սպիտակը սխմի։ Սպիտակով այդ, վերևից այդ հենց։ Չիկ, չիկ։ Ճիշտ ասած, տեսել եմ մաման ոնց ամ եկ անում։ Հա, քյորյան գիտեք։ Թեորիան գիտեմ, այո։ Մենք ցնել արի մենք ասենք որտեղ ենք ծանոթացել, որտեղ ենք ծանոթացել։ Ձեր կուրսում։ Մեր կուրսում։ Եվ որ եկել էի, չես հիշում։ Ո՞վ էր կոֆե դնում իմ համար։ Արմենուհին։ Արմենուհին։ Դե դու։ Ես քեզ բան այդտեղ չէի դնում, հիշում ես։ Կլեպով կարելի աղալ ծոխը։ Հա, լավ, եթե ժամանակ չունենք կլեպով աղալ։ Հա, սա։ Մի քեզ տա։ Այդտեղ դժվար մտնի։ Հա։ Ամուսնացած չի Տիգրանը, դե։ Չէ։ Այո։ Այդպես սոխը կլեպով։ Այդ քոնը աստի զորը գրում քակի որ գոնե մի քիչ երևաս։ Շատ կոլոտ է։ Շատ։ Ուր էր իմ նման 1.80 բոյուն այն առ։ Կեցես։ Այդ մարքետի։ Ահա, տակ։ Всё։ Հա։ Հիմա ի՞նչ անեմ։ Հիմա պետք է թավա, որ էսի բանանենք։ Էփենք։ Բանանենք։ Տապակենք ավելի։ Լավ է էսի։ Շատ։ Հա, բարապաշար չունի էլի, այդքան էսի գիր կարդա։ Ահա, Իմպերիա Ֆուսը հիանալի յուղն ենք օգտագործում Տիգրանի հետ միասին, ոչ միայն Տիգրանի, եւ ուզեմ հիշեցնել, որ մինչեւ սեպտեմբերի 27-ը դուք դեռ կարող եք հավաքել փոքրիկ տարրերը, որոնք որ կան Իմպերիա Ֆուսը յուղերի տուփերում։ Բոլոր ձեր հավաքած տարրերը, եթե դրան 20 են եւ ավելին հավաքում եք, եւ ամսի 27-ին գնում եք Sunny Food ընկերության գրասենյակ, որտեղ դες սպասում են խոշոր անակնկալներ։ Իսկ ես բավականա։ Ես չեմ տնում ուղևորություն դեպի Եգիպտոս եւ իհարկե Եթե հետո ընթացքում քիչ մի կարողացնեմ։ Ես գնում եմ իրենց ես նվիրեմ գամ։ Էս էլ իմ կողմից տար։
Բան ես մաքրում, մեկու մեջ ես մաքրում, բոլորով ինչ ես կերևազրկում։ Զեբրա տեսել ես։ Էսի հանում, չէ։ Հա, այդի հանում ես։ Զեբր տեսել ես։ Ես խնդրում եմ, հաճին տարեք այստեղից։ Ինչի՞ եք այդպես նրան անվանում։ Ինչ եք ուզում։ Բավականին գերեզկադեմ աղջկան։ Այո, այո, ինչ եք ուզում։ Կտրի, այնպես, մաքի, մաքի, բայց բարակ վերցրու։ Ինչ կա, ես խանգարելու։ Խանգարելու չկա, կարաս գնաս։ Քրտինքը տվելա վրա դելի։ Այո։ Մեկ էլ աղջիկ ուզելու ցերս վիճակում եմ։ Ես մի բանեմ հարցնում գնա։ Լավ։ Սենս լավ է։ Հա, հա, շատ լավ է։ Всё, всё։ Եթե Всё։ Չէ, չեմ։ Թարախներինն էի, որ եկի խանգարում էին։ Հեսա դες ոնց եմ խանգարելու ամբողջ ընթացքը։ Այդ բրինձը գնում եք մաքրեք։ Չէ, տանման ուտեմ։ Всё, հիմա բան ես ասում, դանակով մեջտեղն ես սկիսում։ Ինչ է գազարը։ Մեջտեղը, չէ, մեջտեղը։ Երկու կողմերի ստեղ թողնի, ինչ-ինչ ամենածայրից սկսի։ Տիգրան, ամից մոտ։ Միշտ աղջիկները սխալ են։ Դրանային պետքա բացարել, պետքա լոդկա ասա, լոդկա պատրաստես, լոդկա պատրաստես, կտրում ես, մեջից ախուրը դու։ Որովհետև դու ինչ չասցիր լոդկա, լավա գոր ասեց, ես չգիտեի որ դրա լոդկա են ասում, նորմալ մարդիկ ասում են բացում ես ու փորում ես։ Տիգրան, միսը պետքա տեղադրենք այդ փոշիկին։ Հույսային է վարվում քո հետ կապած, կսարկես ինչ-որ բան։ Այո։ Նենց որ տակը մաս մնա էլի, մյուս կողմից դուրս չի գազ գտա։ Այո, որ լոդկան ծակչլի։ Ես էլ պետք է եփեմ։ Չէ, միջև ծայրը չէ։ Հա, հիմա այն մյուսն էլ էս այդ նույն գործողությունները անում, մյուս սմբկի հետ։ Ուհ։ Ինի մտել եք տոնս կեղտոտ մատերը, վիսկի տալիամ։ Է։ Անցած նոր տարուն եմ լողացե։ Եթե ուզում եք, որ ձեր լոդկաներում անցկեր չլինեն, ավելորդ օգտագործեք D3 տոնուս վիտամինը հիանալի, օգնում է օրգանիզմում յուրացնել կալցիա և ֆոսֆորը, ամրացնում է ոսկրային, մկանային համակարգերը, կարգավորում է իմունային և նյարդային համակարգերը, օրական 1 անգամ ուտելու ընթացքում D3 տոնուս, արևի մի կաթիլ յուրաքանչյուր հաբում։ Միշտ երազել էի բրինձ ուտել։ Հում։ Ինչ։ Հում բրինձ ես ուտում։ Ես զգում եմ, որ ձեր D3-ի պաշարը պակաս է։ Այո։ Ինչ պետք է հիմա։ Այդ դեղից է կտակ, եթե ձրիա։ 1 հապ եւ ձեր օրվա պաշարը վիտամին D-ի։ Հասակը վառվեմ։ Սպառված է։ Դուք ավելի առաջ չեք ավելի էներգիա տալու համար։ Էներգիա ստացաք, այո։ Եվ Հերիկա շատ լինի մի քիչ, որ ինքը համոզված ես, որ շատ լինի, որտեղ։ Բայց всё, стоп, стоп։ Կոնտոր ասում են շատ լինի, քիչ լինի։ Սենց անում։ Ես շատը։ Ոս ինձ խոթում, որ կա մազերին տովոքսած, տովուտ։ Նորդի մասում, տեսա՞ք ես կա մազերի որակա։ Մազերը քիտա։ Կողքանց դիր, սկզբից կողքանց դիր, հետո պետք է շուրջենք, որ չորս կողնել էփի։ Ահա, հիմա միսը արդեն լավ է, չէ՞, վարդագույն չկա այլ մեջը։ Ես այդ անկեղ չեմ տենում։ Մսի մեջ կա վարդագույն բաներ, ինչ ես խոսում։ Այդ այդ մսի բնական գույնն է։ Ամենուզի որ ես կյանքում վարդագույնա։ Աստվածիմ։ Հա, աղջի, ես արա թղթե երազան։ Հետո ինչ պետք կանեմ։ Հա, աղջի, ես Այո, անջատի միսը, որտեվ արդեն վառնում է։ Շատ լավն է, հա, լսի շատ էլ լավ էին խաղում դրամատիկ, ինչ խոզանոցը զանգի։ Ես դա մամա եւ պատենցից տունը ոչ մի հատ հավաքում են, ոչ մի հատ բան աղջի։ Հալա, ոչ։ Այո, Աստված իմ, տատին եկավ։ Քո տատին, ինչ է ինքը ամենուր։ Այ, տանջում է։ Ճամբարել է եկի քո տատին, ասեմ։ Հա, ազիզ, համբերի, ես քեզ հեզա կզանգեմ։ Հա, հա, պամիդորի մա պետք է կլոր կտրտես։ Հա, աղջի, վայ, աշխում եմ, հա, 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 Այդ քատի գրան 3 մարդ է ցարքում այդ բանը ես եկի դանդի ես եկի բանը դես ցինը դանակը օմինոքում քո էսնի կտա փորոք կամ ինչով օգնել տիգրան ջան ինքա հա թորս ազի թորս լենա նման է ես հլա հլա 1 2 3 թորս ա բայց ասա որ իրեն նման են ծիծաղում Այո, ես նման տարօրինակ։ Ինչ է սա։ Վեգետարիան է, ես դառնալ տարօրինակ չեմ տենում։ Վեգետարիան է ցա դառնել։ Մի հատ ներուժում, եթե ծիծաղը ինչա, ցեղականա ձեր։ Ահա, դա բանա, գենա։ Գենա, մի հատ էլ։ Գենա, վեգ, երբի։ Գիտես, չի իրա մաման էր տեն ծիծաղում։ Ինչ նա մի մտանիքում բոլորը նորմալ է խնդում։
Ու նորմալ դու ես։ Դե լավ է, սերիալ է ինչպես։ Բայց շատ լավ է, ինքը դրամա, հնդկական դրամա անցավ։ Դրամա է, չէ՞։ Դրամա, այսինքն լավ է, էլի բանանում էլի իրան, հա։ Դե թե թե ես զատող եմ պետք է։ Դուք ինչ ես անում, մի բան չի ճացվում։ Հա, այսինքն եկել եմ ես բանը, այսօր ուրեմն բան եմ սարքելու։ Ինչ։ Այդ ինչ են ասում, ղափամա։ Ա, հա, գիտեմ որ դու ես յուղը մեծ է։ Հա, ոչ փոքր։ Ես գիտեմ որ ես յուղը շատելնելուց վնաս չկա։ Ես ասում կարող է տիկոն խոհարար դառնալ, նե գլխարկը ոնց է սալվում։ Հա, չէ։ Դե այսօրի գունը երախտել եկեք, բանը զարջել։ Ղափամա, բարի, բարի, դա։ Տիգրան, շուտ կգաստոն։ Տատ, մի խոյ տոր կորոգինա։ Շուտ կգաստոն, Տիգրան։ Գնա։ Տիգրան, դու հետ ա, տատին թո գնա դու հետ ա, դու ցոնքը ոնց լավ չեն։ Լսի չեմ մեղքս գալիս է 1-1, սա ողորը տուն մենակ, բան։ Ոչինչ, թո կխառնվի 1-1 էլ, հա։ Ասեցի հետո խղճացի։ Չէ, թող գա, լավ, կնենք այնու։ Սա ինչ։ Սա ինչ, ասեմ, հաստատեցի։ Ինչի՞ է մարդը դեր փաթ։ Էսի էլ դնեմ, հա։ Էջի։ Գոնե։ Մի, դա։ Մի, մի, ուտրոպե։ Ուտրոպե, ես չեմ պատրաստում այս հում բրինձի վրայից հում միսոտ եմ։ Խոզապուխտը կտարտի։ Խոզապուխտը։ Խոզապուխտը։ Բա ինչի՞ մեջ լցնեմ։ Սալատի աման բեր ընդդեմից աղցանի աման։ Աղցանի ապսե, որտեղ որ կխառնես աղցանը, հետո պետք է երկու ապսե մեջ դնեք, բայց որտեղ։ Հա։ Իսկ մոդեր ալավերդի կարտոշկա քննալու է այս տարի։ Ալավերդին կարտոշկա չի աճում։ Դա ի՞նչ աճում։ Կիվի։ Հա։ Դուք մի անգամից զարգացաք։ Ինչ լավ է, ասենք։ Հա։ Այո։ Դե լավ այո։ Տիկ, պետքա ստանաս խորանարդիկներ, այդ այնա որ երկար չի։ Իդեալական խորանարդիկներ։ Նոյական չի։ Այդ այնա որ աղացած միշտ չի դառնում։ Չո, լավ ասենց։ Հիանալի։ Հա, հիասքան չի, ավելի լավ չէր կարելի կտտրել։ Արագացրա։ Կտտեի։ Փոյտիկ։ Էջկո կիլոնի հորեցիր։ Էսի ոնց կտրտեմ։ Ասենց կը կիսալես, այտենց կտտտեի, որ կիսա լավ, թե կուս կարես մի հատ, այս տեղից կտտտեմ, այս այդ կապ չուներ։ Ախ, լոգիկա է։ Նայ, ես գիտեմ թե դա պրոստը բանա, ոնց որ դիզայնը։ Հարցնեն ա, որ ես Զարա ինչքան ճանաչում եմ, ինքը լոգիկայից 0 է։ 0? 0 հենց։ Maximum Milk-ը դու ենք մեզ վերել Վարունգը։ Ուր է Maximum Milk-ը, հեսա դա Maximum Milk-ը։ Մենք լավ ընկեր եմ Maximum։ Երբ մեզ Վարունգը, իհարկե, որ աղցանում լինի նաև Վարունգը։ Ահա, հետո։ Նույնը։ Այդ էլ նույնը։ Այսքանը հերիք, հա։ Հա, մի հատ հերիքը, քանի որ քիչ ենք սարքել։ Այո, ժամանակ չունենք շատ սարքել։ Սա։ Հիասքանչ։ Այդ էլ լցու։ Ահա։ Օյ կավ։ Maximum Milk։ Մենք ես բացում ենք։ Մենք ուտում ենք Վարունգ։ Պանիրը։ Շնորհակալություն։ Իսկ ես Էլի պետք է ստանաս խորանարդիկներ։ Հիշեցման կարգում չնայած ինձ չի թվում որ ինչ որ մեկը դա չի լսել, միգուցե հենց նոր ծնվեցին բալիկներ, որոնք որ դեռ դրա մասին չգիտեին։ Հայաստանը վաճառում է ամենուրեք բոլոր սուպերմարկետներում, մաչելի, համեղ եւ իհարկե բնական տեղական միակ հտացած կաթ Maximum Milk։ Բերեց Վարունգը շատ շատ։ Այո։ Այ որ ձետն է բերեիր չէ։ Ձետը ոչ, ձետը ես կբերեմ։ Ձեր օգնականը։ Ոչինչ, վերջին վարկյանին է կանանք անենք։ 4 րոպե։ Սմբուկը պետք է հանես։ Սմբուկը պետք է հանես։ Մեջը պետք է հանես միսը։ Հենց այդ լոտկայի մեջ։ Լոտկայի մեջ, այո։ Այո։ Ուֆ, ինչ ուզում ես ասա, Տիկոյս մատը մի բանի, որ կպտնում է մեկը համով է լսի։ Հերիքա, բաները ջուր լցրու մի քիչ մեջը, մի քիչ, շատ չէ, շատ չէ։ Համ յուղ, համ ջուր, համ լոլիկ։ Հա։ Օքեյ։ Որ մի մի փոքր ջուր լցնեմ։ Լավ է։ Լավ է։ Մի քիչ։ Ամբրես խելացի ես։ Այո, ես շատ խելացի եմ։ Նաև ունենք արդեն պատրաստի, որ կարող ենք ասել եւ լցնել։ Այո, դրանք էլ պետք է ավելացնենք աղցանի մեջ, այո։ Բացի չով, այնտեղ բացի։ Այո, բացի չու, մենք մենք նույնիսկ բացի չունենք։ Կարճ բոլոր եւ իհարկե եգիպտացորը նայելով, բացի կանաչորձի եւ եգիպտացորից 70% սականի ոչ մեկը չի բարակում կոնսերվատներ եւ բոլորը արտադրված են Հայաստանի Հանրապետությունում։ Ճիշտ ես ասում։ Հիմա ես պետք է գրեմ դիտայուղի հետ։ Այո, դու կարող ես սեղմել խոճապի կոճակը եւ վազել դիտայուղի հետից։ Ահ։ Ինքնս ինքան բագնա պա առաջանում։ Ապրեց։ Մի քանի վարկյանում հասրեցի։ Տիկ մոտերդ չփրթես հանկարծ։ Դու ինձ պետք է այսօր նկար ուղարկես այդ կոմատերով։ Լուսի արագություն։ Հետաքրքիր է, նկարը։ Լոլիկներ ոչ։ Բացելուց ընկնում են լոլիկները։
Բոլորը։ Մի քիչ վсё, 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 վсё։ Դել չի մնաց։ Ոչինչ։ Ջարտե, ջարտե, տիկո, դու կռնաս։ Այո, այո։ Ռադիկալ, ռադիկալ ձև էր բացելու։ Տիգրան, մի լարվի։ Էդ շատ կարևոր է։ Հացի մեջ կարևոր չլարվելն է։ Ախր ես միշտ եմ լարված, է։ Ահա, լցրեք։ Ձիթային։ Մենք նա գազը կանջատես, ուղակի գազան։ Չէ, պետք է անջատել, չէ, փինչես անջատում։ ԲԿ։ Հաստատ։ Հենա, իրենք ամբողջ էի փաթա, ինձ պետք է ուղակի իրենց համերը խառնվեին իրար։ Ահա, ինչ անեմ։ Ես ինձ ոմապ սա խառնիմ, ձեթը լցրու։ Սա միած սա արի սա խառնի, ձեթը լցրու։ Հենա ձեթը բերել եմ ձեթը։ Էդի պեչի մեջ, ձեթը հենա։ Հա, պետք է պետք է խառնեմ։ Հա, խառնելու համար։ Ձեռով կարամ փորձեմ։ Լավ, լավ, հա։ Մի քիչ աղ, մի քիչ պղպեղ։ Պոդկերաստում ես Տիկոսնի հարյուր չի կլինի։ Ոյ, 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 ոյ։ Ասեք, որ հիասքան չա։ Այո, հիասքան։ Ուիս տվեք, որ հիասքան։ Լուրջ։ Ուրիշ բար է ուզում ասեմ, բայց այո, այո, վաո, դեսը։ Լավ, վաո։ 17 վայրկյան, վաո։ Արա, Գերմանի մեջ, արա, Գերմանի։ Գերմանի մեջ եւ պետք է հասնեմ դնաշտե։ Աստվածիմ, հիոս քոնջ։ Արակ 9 վարկյան 8 7 6 Արակ դիստեղ։ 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 Ամենաուժեղ գթալներն են իմ կյանքում հանդիպած։ Դա երբ որ դու ունես 3 վարկյան, ամենահարմար միջոցը է դա։ Հա, չէ, ես իրականում հպարտանում եմ քո խելացիությապես պահին։ Ես շատ խելացի եմ։ Չէ։ Ես լավացվել եի նախորդ։ Այո, 3 նալոգաշուն է։ Մերևի հարևանները վկա։ Այն տանում ենք։ Գուցե փոքր ինչ ավելացնեն։ Չէ, ավելացնելու բան չկա։ Որն եք ուզում տանել հակառակորդ թիմին, ասեք։ Հակառակորդ թիմին եսի, իրանք ոչինչ որ թունավորում ստանան։ Լավ։ Բայց ինչու՞ պետք է ոչ ստացվեց։ Հա ինձ էլ է թվում, Apple-ը լեն կարևորը։ Չգիտեմ, միսը ինձ թվում է կարևորը փաթալնի։ Միսը Apple-ը, որովհետև եթե միսը գույնը փոխմա, արդեն Apple-ա։ Դե չէ, վերոչացիր։ Սա Տիգրան ջան, տանում եք հակառակորդ թիմին։ Այդա։ Ահա, քնտրեմ։ Անտեղ կա ամեն ինչ։ Անտեղ կա։ Ինչ լինում է թող իրանցում։ Տիկ, ես եմ, որ ընկավ գետնին, եղունքները զառայի մտավ մեջը, էտա։ Բերել եմ ցնաբորվեք։ Աստված ձեր հետ, ինչ ասեմ։ Կարևորը միսը եփելա, սմբուկը չէ։ Ձեր մաղթանքները։ Խոհարարին, մենք ձեզ շատ ենք սիրում։ Հա։ Я люблю тебя до слёз. Каждый вздох, как первый раз. Ես երկել չգիտեմ։ Դե լավ։ Դե լավ դե։ Ինչպես կասեր Տիկին ջեման, Տիգրան ջան, մի խմի արախ, կեր գառնի յարախ։ Կանաչին մոռացա կտրտեմ։ Կանաչին բավական մոռացան դրա մասին։ Օ, այդքան եկա փունջ կանաչին, ափսոս է, հիմա գնա փչանա։ Անի որ հաստատ պանիրը անվնաս է։ Տիկ։ Տիկո, ես ինչ ես արել։ Ինձ ընդհանուր վատ չի, բայց Միսը, միսը։ Սողքեր, դու այսօր հանդիպման էիր։ Ես սող բացարձակ չեմ ուտում։ Ես ինչ միսա։ Տավարի։ Ձիկ, շատ ձիկ է, լսի։ Չէ, իրականում հասա դա։ Բայց դու զգում ես ինչ համով ենք ուտում։ Համովա։ Շատ։ Բան եմ գտե։ Միս։ Չէ, շատ համովա իրական, լի մի րոպե, հով։ Ապրեք։ Չէ, իրականում համովա, լուրջ համովա։ Իրոք։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, շատ ուրախ եմ, որ գրքին միասին ենք։ Հիմա պիտի տեսնենք, թե ինչ են ուղարկել եւ մենք ինչպես ենք զգալու մեզ համտեսելուց հետո։ Նախ ասեմ, որ ընդհանուր տեսքը ունքան լավ չէ։ Շտապողականությունը կա,
ճպացրածությունը կա, որը շատ խիստ ազդում է այս ամեն ինչի վրա։ Պանիրը տեսնենք ինչ համունի։ Լավն է։ Եվ գառնի յարախ ոնց որ թե, հա։ Ես մի ժամանակ ասել եմ, որ բանջարեղենները կարելի է հում ուտել։ Եվ այդպիսի բանջարեղեն չկա, որ հում չլինի ուտել, բայց այստեղ շատ համեղ Արարատյան դաշտավայրի հում սմբուկ։ Մտահացումը շատ լավն է, միսը տապակված է, բայց ոչ մի համեմունք չկա, ցավոք սրտի։ Ոչ մի համեմունք, չգիտեմ ինչ ասեմ, բայց եւ այստեղ միս կա, եւ այստեղ միս կա։ Շտապողակությունը արկա է, շատ ասելի չկա, որովհետեւ կերակուրը պատրաստվել է անկանոն որքանով եւ ներկայացվել է, ինչպես տեսնում եք, մի քիչ մոտավորապես կերակուրի նման։ Պիտի տեսնենք, թե ինչու են շտապել եւ ինչպես է ստացվել, որ այս կերակուր պատրաստողները հաշվի չեն առել, որ սա պիտի ուտվի։ Շանթ Digital TV, ներբերնիր և դիտիր ամեն օր։ Նորույթ շուկայում, դինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Տաթևը և Հովոն միացան մեզ, Կարմինների թիմը մտնում է մարտի մեջ։ Պատրաստ եք, մարտական են տրամադրում։ Այո, միանշանակ։ Միանշանակ, ոչինչից չեք վախում, եկել եք հաղթելու համար։ Այդ ինչ է նշանակում։ Որ չէ։ Պարծելու համար։ Այո։ Լավ։ Ամեն ուրեմ ամելի հեշտ է ամեն ինչ։ Դե ինչ, բացահայտենք գաղտնի բաղադրիչը։ Բացահայտեցինք։ Տարա։ Օ։ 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 Հավ։ Անգլուխ հավը։ Անգլուխ հավ։ Ինչ ենք պատրաստելու։ Կպատրաստենք հավով չախոպիլի։ Հավով չախոպիլի։ Հավով, համով չախոպիլի։ 1 րոպե ժամանակ ունեն մեր խաղի երկրորդ հերոսները, որ բերեն այն ամենը, ինչ պետք է չախոպիլի պատրաստելու համար։ 3.45 վազեք։ Ուրեմն վերում ես 5 գլուխ սող։ 5 գլուխ սող։ Հովո, արագ։ Այդտենց կարող ես բերել։ Այդտենց բեր, այդտենց բեր, ինչ տենում ես, Գյորգյոր, այդ գազարը գնա բեր։ Գազարը գնա բեր։ Այո, տակը։ Սառնարանից կանաչին։ Հովո, ո՞նց եմ։ Ո՞նց է, տանը պարապել եք։ Պարտադիր։ Բայց ոնց որ լավ չի։ Չի արդարացնում։ Գնում ես ահ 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 պղպեղ սս սև բիբար։ Սև բիբար սս։ Այո, այո, այո։ Կարմիր բիբար, կանաչ բիբար, դեղին բիբար։ Ահ, գունավոր բուլղարական պղպեղներ։ Ինչ ես։ Հով, ձերքիս նայի։ Հով, միատ։ Հով, միատ հրը կենտրոնացի։ Այո, վերջը։ Մարոլը։ 18 վայրկյան, 1000։ Մամա միա, վարունգը։ Վարունգը 13 վարկյան։ Սանտա Լուսիա, մեկին լսի հինը ձիտապտուղը վերցնա։ Ձիտապտուղը։ Այելո ձիտապտուղը։ Այդ քո ջան, վերի։ Ձիտայուղը չէ, ձիտապտուղը, զեյթուն, ասեք որ հասկանա, 3 վարկյան։ 2-1 վերջ։ Շապ, շապ, դա։ Համեք համով չախոբիլի պատրաստելու համար, հավով ասեմ, որ հարկավոր է հավ սող։ Քարը կանաչի, ձիտապտուղ այելո, իմպերիև կուսը հիանալի յուղ, համեմունքներ քաղցր եւ կծու կարմիրացած պղպեղ, աղ, բուլղարական պղպեղներ, 1000, վարունգ, գազար, ձետ։ Մոռացել եք բերել տոմատի մածուկը եւ մոռացել եք բերել լոլիկը։ Ինչի ես մոռացա քեզ ասեմ, որ պետքա տոմատի մածուկ վերես։ Գիտես ինչի՞ց է։ Գիտես ինչի՞ց է։ Ինչի՞ց է։ Որովհետեւ իմ ուղեղը տեղը չի։ Կամ տոմատի մածուկը, կամ լոլիկը կարող է բերել մեր սիրելի Maxim Milk-ը։ Իսկ մյուս բանը, որ չբերի Maxim Milk-ը, կբերեք դուք ինքնուրույն, սեղմելով կարմիր խուճապի կոճակը։ Սիմվոլիկ է, դուք կարմիր եք, խուճապի կոճակը կարմիր է, պետք է բերեք ինչ-որ կարմիր բան,
սիմվոլիկ է։ Եվ կբերեք, բայց խաղը սկսելուց 10 րոպե անց։ Լավ։ Գլումովի բոթասները լավն են։ Ոյ խրացրի։ Ես ասեմ, որ ունենք Facebook-յան Վիկտորինա, տիկնայք եւ պարունակ եւ խաղարկում է ինչպես միշտ այս զամբյուղը, որը տրամադրել եմ ես Իջևանի գինու եւ կոնյակի գործարանը։ Մտնում եք մեր Facebook-յան էջ, շարունակում եք հետեւալ բարերը, դուրը այնքան բաց մնաց, որ դուրը այնքան բաց մնաց, որ դրսի ճանջերը կչացան, օրինակ։ Դուրը այնքան բաց մնաց, որ գրում եք ձեր նախադասությունները, ձեր մտքերը մեր Facebook-յան էջում, մենք կարդում ենք, անալիզ ենք ենթարկում այդ ամենը եւ հետո նորից տրամադրում ենք ձեզ այն նախադասությունները, որոնք որ մեզ ամենաշատը դուր եկան եւ դուք նրանք լայկում եք։ Վերջում տեսնում ենք, որ ունենք մեկ նախադասություն ամենաշատ լայքերով, այդ նախադասությունը հենց առնում է Facebook-յան Վիկտորինա հաղթողը եւ Վիկտորինան ավարտում է խաղի հետ միաժամանակ։ Ամեն ինչ պարզ է։ Այո։ 22 րոպե 17 վայրկյան ունեք։ Հովանես, որ պատրաստեք Չախոբիլի։ 3:45 ժամանակը վազեց։ Ամիք չի կարող ենք սпасել։ Լավ, տախտակը հանդում ես մին այ տղա ջան։ Տղա ջան, դու ես մին։ Տախտակ ինչ անում։ Տախտակը բերում է դանակի հետ միասին։ Ինչի՞ ենք սկսում, հավից։ Այո։ Տախտակ է հանի, ստանդարտ ասում արի, ես էլ դեր վերջում ինչ անում։ Շատ լավ, շատ լավ, ես միայն ուրախ եմ։ Կոնքերի մասից կկտրատես բդիկների։ Ինչ ասում է, բայց բդիկները, թևիկները, վիզիկը, կրծքամիսը պետք է, թե ոնց ուզում ա։ Ոնց ուզում ա, ես իրեն ազատություն եմ տալիս։ Շատ գեղեցիկ մարմին ուներ։ Ես զարմանում եմ, դու ոնց դիմադրեցիր այդ հավին։ Ջղայնացած մտեցակ հավին ոնց ուր։ Չէ, չէ։ Ինկերուց բաժանվել ա ճիշտն ասած։ Բիկինի մասն եք հասել հավիկի։ Այո։ Ես ուզում եմ հասկանամ, դու գոնե այդ հավի կրծքամիսը կտրեիր, ինչի՞ էր այդ բդի վրա անգել, ի՞նչ էր արել քեզ այդ բուդը։ Դե առաջ անգամ ի՞նչ ախոբելի սարկվում։ Հետո ի՞նչ եք անում։ Հետո այն կրծքամիսը հենց։ Կրծքամիսը հենց ի՞նչ։ Այդ մասերը թող կտրատի, այո։ Հո՞վ։ Կլամի կրծքամիսի վրա խնդրում։ Դու եթե չգիտես մարմինը ճիշտ մասերի բաժանել, դա ի՞նչ կա, ասում եմ կրծքամիսը, ասում եմ բդիկը, ասել եմ։ Իսկ զբանե ասացի կրծքամիսը։ Ասացի մանացրու հավը։ Հետո դա ասացի Հովանես։ Ես ասեմ երևակայությամբ մանացնում եի հավը։ Դու չէիր մանացնում, դու ուղղակի տանջամահայր անում։ Եթե հավը ունենար իր ամունք ձայնի, նա իսկում է կբողոքեր մաքի Եվրոդատարան էր ընդունվել Հովանեսին։ Ինչի տանջամահարեցիր տընց այդ հավին։ Որտեղ եք ծանոթացել Հովանեսի հետ։ Այո։ Մեր լսարանում, մեր համալսարանի լսարանում, մեր կուրսում։ Ինչ գործ։ Մանկավարժական համալսարանի կուլտուրայի բաժնում։ Ինքը թատերականից է, ես մանկավարժականի կուլտուրայի ֆակուլտետից եմ, եկել եմ մեր մոտ ուզում էր նայել մեր քննության բարապունքները, փորձերը ոնց է անցնում։ Եվ Չնայած ճիշտ ասած եկավ սուրճ խմած գնաց, ինքը շատ անլուրջ, հա, ինքը եկել էր աղջիկա համար։ Որ աղջիկա։ Մեկը կա անունը չեմ կարող տալ ուղակի։ Հասակ նրան։ Ոչ։ Տխուր է։ Շտապում է Ալավերդի։ Ժամինին մեր գազերները գնում են Կայարանից։ Արդեն 9-ին 10-ը պակաս չի հասնի։ 9-ին 10-ը պակաս գրացել եք աղջիկ տեսնելու, որ Կայարանից 9-ին գազերները ապրեք։ Ժամանակակից մտածել ակեր։ Խնդրեմ, այո, շատ արագ։ Դուք ապագա դերասան եք Հովանես։ Այո։ Ոսա քեզանից ի՞նչ դերասան։ Դերասան է գեղեցիկ է բեմի վրա։ Այո։ Հովեթերիկա։ Հովեթերիկա արդեն տաթևը զայրանում է։ Բաժակը լցվում է։ Վիտամին էիք դուք տալիս, որ խմի, ինձ խնդրում եմ։ Վիտամինը ձեզ հարկավոր։ Այո։ Այո։ Նյարդանում եք։ Լավ, սա օգնում է միջանալ։ Ռակցիայի մեջ չեմ ընկնի, չէ։ Ռակցիայի մեջ ոչ։ Եկել եմ քեզ մենակ չես զգացքան քեզ։ Դու գդիկ ունես։ Չէ, ասա։ Ինքը վիտամին ունի, D3 տոնուս։ Լավ, փայտով հաբանաշերտը շատ լինի։ Օրը 1, օրը 1 հաճ եւ բանով։ Ձեր սպիտակ բանը հանդո։ Բաժինը վիտամին D-ի օրգանիզմում։ Այդ նա է սպիտակ բանը։ Ջուրիկ տամ ձեզ։ Դուք կարելի է միշտ խան տալ։ Ձեզ վարունք պետք է։ Դալտոնիկ եմ։ Ջուրիկ։ Հա, ճիշտ է։ Վարունք պետք է։ Ո՞վ հերիք այդ, կարաս արդեն մի հատ թասա բերես։ Ձեզ վարունք պետք է։ Մինի թասա ես բերում ջան։ Ասա, դու ստեղ ասա, իրանց մինը։ Մինի թասա։ Մի հատ մինի թասա, չէ, վարունք պետք չի։ Չէ, դես էլ ես եկա։ Երեք ի՞նչ եք անում։ Չէ, պետք է։ Ես խնդրեմ տաթև ջան։ Ինչ անում ենք, լավ ենք անում։ Սա կլինի, սա կլինի։ Հա, ջանս կլինի։ Մինի թասան դա է, հա։ Դա։ Մի հետո, հետո, հետո։ Հետո մի հատ գազոջախը միացրա ջան։ Խմեք, խմեք, որ արդեն լրիվ ուրիշ։ Ախ, բաժակ կտա։ Ախ, բաժակ։ Ես իրան նման չեմ, էլ ես օրիորդ եմ։ Զար։ Փանթի։ Կլինի գնաք ձեր միջավայր։
Ջուր, ինչ եմ անում։ Ջուր ես լցնում։ Ձևիստը, ինձ բաժակ։ Ձևիստը, ինձ բաժակ կտակ։ Ես օրիորտ եմ։ Հովոն ապագա դերասանը, դուք ապագա ռեժիսոր դերասաները։ Ահա, ռեժիսոր եք։ Նաև դերասան։ Համ ռեժիսոր, համ դերասան, դա ո՞նց է դա։ Չէ, դե մեր ճյուղը այդպես է, էլի։ Համ ռեժիսոր, համ դերասան, համ օպերատոր, համ լույսի վարպետ, համ ամեն ինչ։ Ամենում իրենց կուրսը ռեժիսորսկի կուրս։ Նկարել ֆիլմ ինքները ձեր հետ։ Ո՞նց որ ասում են Տաթո ամեն ինչ կարո։ Մաներ եմ կտրատում Տաթև։ Ոչ, լուսնաձև, իսա լուսնաձև, ճանա։ Իսա լուսնաձև, այո։ Բարակ։ Բարակ, բարակ, հով, կիսա լուսնաձև։ Բայց շատ մեծ քանակությամբ, այս օխը պետք է լինի շատ, կարծում եմ։ Այո։ Հով ջան, դու կարաս ներողություն։ Այո։ Մի հատ թավան կարող ես վերել միացնել մյուս աչքը գազո ջախի։ Այո։ Եվ արդեն սկսես տապ յուղը եւ թող ինքը էպի յուղը։ Դու արդեն յուղ ես վառում։ Մաքսիմիլ, քնդրենք բերեք մեզ տոմատի մածուկը, իսկ Հովոն այդ ընթացքում օգտագործում է հիանալի իմպերիա վկուսը, յուղը, որը չի պարունակում խոլեստերին։ Հիանալի է, ապրես։ Ես կարող եմ խոսա, չէ։ Այո, այդ միցկելը, միցկելը, այո։ Ուզում եմ հասկանամ քո նազանքի իմաստը։ Քեզ ոչ ոք չեր գալու ուզեր, Հով, հավատա։ Դու տունն ես մնալու, Հովանես։ Արդեն մնացել եմ։ Այո, թրջկոտալով եկավ Մաքսիմիլը, Մաքսիմիլ, մեզ խնդրենք բերեք տոմատի մածուկ։ Իսկ ես ուզում եմ հիշեցնել, որ Մաքսիմիլի մասին մանրամասները իր կյանքի եւ առօրյայի կարող եք իմանալ նրա Facebook-յան էջում, Մաքսիմիլը կա Facebook-ում, պատկերացնեք։ Ինչ հետաքրքիր է։ Այո, չգիտեք, դրուժիչ տվեք նրան։ Դրուժիչ։ Դրուժիչ տվեք։ Գոստի եմ գնալու։ Գնալու եք ապրես, Մաքսիմիլ, շնորհակալություն։ Տոմատի մածուկը այստեղ է։ Այս սոխից բան չեմ ասում, ազի սոխը փրկի տապիր, ասեմ քեզ, ոնես լավ է կտրտում ոնց որ ապրես։ Ով մի հատ ձերքի հետ այդ տոմատի մածուկը լցրա յուղի մեջ, նոր այդ նոր շարունակի արդեն։ Գդալ վեր, գդալ։ Գդալը։ Գդալ, այո։ Ալավեր դու գետի Ա չափին եք բնակում, թե ձախ։ Աչ։ Աչ։ Ա չափնյակից եք։ Այո։ Ալավեր դու Ա չափնյակից։ Ոնց խնգուրին, հոստնում ասոխը լինոյի։ Ի՞նչ հոստնում։ Հա, ոչ։ Ինչ հոդը։ Ավելացրա արդեն սոխը։ Բայց սոխը քիչ չի։ Արդյո։ Ոչինչ, սոխ մնա այդքան։ Դա հայկական վերսիա է Լնչախոբինի։ Այո։ Դուք բնիկ որտեղից եք։ Աբարանից։ Աբարան, ձեր Կարմիր եմ կապել։ Չէ, ինչ անի։ Ոնց, Կարմիր Աբարանցների գույնն է։ Աբարանցի ես։ Նոր իմացար։ Հա։ Նոր էս էլ։ Էն որ տանում էի մեր տունը քեզ, սենց առանց ոչ մի բանի հացը տալի ուտում էի։ Երբ էս, երբ եմ եկել ձեր տուն։ Չես հիշում։ Մի անգամ։ Չես հիշում, որ շողի հարսանիքին գնացիք, մի հատ սև բեռը կոֆե տվեցի, խմեցիր։ Հա, բա ինչ հարց։ Ինչ էի դու մտածում։ Ոնց տվեցի, ես ցեր չեմ ուզում հավաքի։ Իսկ ինչի՞ է Կարմիրը։ Սա է Կարմիրը։ Նայեք։ Նայեմ։ Լսում եք։ Լսում եմ, նայեք։ Կարմիրային հակել։ Են քաչարսները։ Դրա համար միայն։ Այո։ Ինչ թվում է, էլի։ Հասկացա։ Դուք այնտեղ եք ծնվել, թե ձեր ծնողները, պապիկները, տատիկները։ Հենց Աբարան։ Խիզախ մարդիկ են, եթե ինչ որ մեկը չգիտի, Աբարանը այն քիչ կետերից է մեր երկրի, որտեղ որ թուրքի ոդկը երբեք չի տրորել ոչ մի կանաչ խոտիկ անգամ։ Կարմիր Աբարան։ Տիգրան եկավ։ Հովհանես։ Ձեր սիրած կազմվածքով տղամարդ։ Կարո՞ղ ենք ապրենք։ Հա՞։ Արի։ Մեզ հնարավորություն հնարավորություն։ Ես խնդրում երաշտություն Աստվածն։ Իսկ ինչի՞ դա։ Ինչի՞ դա ուզում ես։ Ազգագրական։ Մտածում լիմոն պետքա, չէ՞ ինձ թվում է։ Հո, տիկ։ Լիմոնով շատ։ Տիգրան մի արա, Տիգրան մի արա։ Տիգրան, դες միամի դեմ կա ու։ Ձեր ժամանակը դες բանանում էինք։ Կատուն եմ։ Հա՞։ Հենց օրագրից հետո է, հա՞։ Հա՞։ Նաթ թարս չափալախ Հովանես։ Դավայ։ Եկել էր դիկն լիմոներ ճզմում։ Անտատ ինքը ճզմում էր այդ լիմոնը։ Ճզմում էր այդ լիմոնը։ Բարը բանա։ Բարը տատիկից է եկել։ Ձեր տատիկից։ Այո, մենք բոլորս հիշում ենք ձեր տատիկի բարերը։ Ձեր տատիկից եկել։ Ձեզ ինչպես։ Ով մի հատ կխառնես հավա եղածը։ Ահա, կարող եք արա գնալ։ Ոշտը պետք է բանիկ քարինքը հացը։ Չէ, այնտեղ բայց, այնտեղ սիրամի դիմաց է։ Հոպ, տիկ դու գնա ասեմ։ Հողը բարելի։ Հողը դու էլ բարելի, հով դու որ բարես մեզ նախ։ Այդտեղ չէ, այդտեղ է դա հողը։ Չէ, չանա, տիկո տար իրա բարելի։ Հոպ, քարտի մի հատ, հոպ, հոպ։
Շնորհակալություն պարային վարքյանների համար, այո, Yes. Լավ, որտեղ որ տեսնում եմ արգանակ, արգանակ գիտեք ինչ է? Բուլիոն, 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 այո, արգանակ, միանգամից հիշում եմ, որ ամենահամեղ բաները կյանքումս ոտկերել եմ, դա իհարկե արգանակ Ժան-Պոլ Բոտիե, ուրեմն խրխրթան չորահացիկներով պատրաստված է, միջալյուծ այս չորահացիկները խրխրթան իսկ ֆրանսիական բագետներից Ժան-Պոլ Բոտիե նաև ունեն ֆիլոխմոր, որի օգնությամբ կարելի է պատրաստել քաղցր ավերիկներ, նախուտեսներ եւ տաքուտեսներ։ Ֆիլոխմոր նշանակում բարակ, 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 բարակ։ Հովանես Ժան-Պոլ Բոտիե ազատ մտքի թրիչք խոհանոցում։ Հովանես, ահ, բայց ես հիշում եմ, որ ախր չախոբինին, որը իմ տատիկն էր պատրաստում, ջրալի էր լինում։ Այո, ուղակի։ Ուղակի ձերը 4 չախոբիլի։ Ոչինչ, մենք ստեղծում ենք մերը։ Այո, անշուշտ։ Շատ համով դրա մասին քիչ չեմ տա։ Որը մոտի ես ուտեմ։ Ես լրի։ Ես տուն կտան։ Օքեյ, համաձայնա, որտեղ տեսես կա թչացնումը։ Դուք եք կարող եք սեղմել կարմիր խոճապի կոճակը եւ իսկական աբարանցի գնալ վերել կարմիր լոլի։ Լավ։ Ինչ։ Խնդրում եմ, հով, կվերես մատուցման ապսենները։ Այո, ապսենը։ Կարող եք սպարտադրել նրան անգամ, ոչ թե խնդրել։ Տանում եմ դեդի։ Բայց ինչի՞ վերեցի ես։ Ինչո՞վ է սա։ Արագ, հիմա կտրատում ես լոլիկը։ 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 Ուղեղս ոնց աշխատեց, չէ՞ կանջը։ Այո, ես դրա վրա էի զարմանում, բայց աշխատեց։ Արի ուտես, որ աշխատող ուղեղ է։ Ես բավականին շատ խելացի։ Կնոջ ուղեղը աշխատող ուղեղ է։ Հիմա ո՞նց եմ կտրատում։ Ո՞նց է։ Ո՞նց ուզում ես։ Ո՞նց ուզում ես։ Այո, այ դա է, ես դա սկացի։ Շուրթերից կարդացի։ Իսկ գիտես ինչքան հեռու եմ խոհանոցից։ Չի ասի։ Լոլիկը ինչի՞ համար է կտրատել։ Ինչի՞ համար։ Կողքը ուղակի կդնենք։ Ահ կողքը, իսկ բարունգը, ձիթա պտուղը։ Չենք հասցնի աղցանը մեր։ Բայց չէ որ 4 րոպե ունեք։ Կա արագ արագ ասա։ Դե ուրեմն լավ արագ կտրատի։ Արագ կտրատի։ Լոլիկա էլի կտրատի մանրացրա, չէ դա չի լինի։ Լավ։ Այելո ձիտապտուղ, հիանալի ձիտապտուղ արտադրված Հայաստանում, բարձր յուղանություն ունի, կա սև կորիզով, սև առանց կորիզ, կանաչ կորիզով, կանաչ առանց կորիզի եւ իհարկե կալամատա տեսակի զեյթուն կամ ձիտապտուղ եւ բացի ձիտապտուղներից 70-ից ավելի տեսականի այելո արտադրված է Հայաստանում։ Տակ կտրտ սա աղցան է։ Ուզում եմ փորձում եմ պատրաստել աղցան։ Սպանում եք։ Ես իմ ֆանտազիայով աղցան եմ սարքել, անուն չդնես, շատ համով է։ Հավանես քոնը չի։ Ինչ հասցնեք դուք։ Խոհարար լինելը քոնը չի։ Հով ի՞նչ ես։ Աղցան եմ սարքել։ 47 վարկյան տղա արագացրու։ Ինչ են անում։ Տիկ։ Ասա։ Մի հատ են լոլիկն ու բարունգը տղա։ Այ այ տենց ձերքով։ Ձերքով, իրանք ո՞նց արեցին ձերքով։ Ու դե այդ լորիկի ու բարունգի կողքը ավելացրա միսը։ Միսը ավելացրա միսը կա։ Դե արագ։ Իրանց։ Այ դանդաղաշար, այ անքթացակ։ Ուզում եմ հասկանամ, որ ասում եմ այդ լոլիկն ու բարունգը լցրա նաև մյուս ամանի մեջ։ Ինչ ես դրել նայում դեմքիս։ Դու չես հասկանում, որ պետքա դա լցնես նրա մեջ։ Ենյուս ապսեն, ենյուս ապսեն, եւս մեկ ապսեն։ Օրոքոցո։ Վերջ, բեր, աղ բիբար լցրա վարենգի վարունգի ու պամիդորի վրա։ Աղը լցրա։ Աղը, աղը, հեսա, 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 հեսա։ Ես մեկ վրան։ Սա, սա, ապրես։ Ես իմ հարսանեկան արարողությունը ես կյանքում իհարկե լինի նման բան։ Ես այդքան այդ ժամանակ չեմ հուզվի, այդքան էս վերջի 2 րոպեներ։ Ինչի՞։ Ես էլ եի հուզվում։
Sa iarke dejoare avanel chaho Billy, vai? Iarke. Aio, vai? Billy. Здесь Billy me. Care zic? E vai spisov. Vor nek tanum duke korushum tate. Aio. Sa ktanenk mer ankernerin. Hakarakor timi. Bari. Tarek khntrun, Tarek. Eka, veka, vons hasrin haramchiner. Haramchiner. Ogh, chish inch mer. Zer hashive hima berem. Սոխերը չափսերը։ Կանաչի եք մոռացեք դրտեք, աման։ Սոխի չափսերը դունայ։ Մա 4 սեղանի հաշիվը կտաս։ Պարտադի։ Ուզում եմ։ Так, ձեր մաղթանքները շեֆ խոհարարին խնդրեմ։ Արի մի բան նվիրենք խոհարարին, որ մեզ բարձր գնահատի։ Ես կերքեմ։ Տանա։ Ավելացրա։ Հոփ։ Օ, կամի կամի դուր ինձ կոսեն առանցավի, հետո համբուրիր, ես բարերը չգիտեմ ուղակ է։ Հիշելով Քվենտին Տարանտինոյին, քարյակ, ինչպես կասեր կովբոյ Բիլին, պայթունի ժամանակ նա մոտ էր Չեռնոբիլին, բայց ցավոք նա չհամտեսեց այս չախո Բիլին։ Սոխի չափսերը։ Ես նա աղի կուտակում է այս կանտեղը։ Ասենք, իբր թե սալատա պոմիդոր վարուն կտրտած։ Տոմատը։ Այ։ Դե ամենայն դեպս փորձի միս գտնես այնտեղ ուտես։ Լավն է։ Էպե լավ։ Միսը էպածա։ Սալատը իբր թե։ Աղը շատ ամենքից, հա։ Ոնց որ պոմիդորն է փածելն են։ Բայց դա մենք հաղթելու ենք։ Համարը համոզված եմ։ Էփելի իրանցը չի հաստատ։ Եվ այսպես տեսնենք երկրորդ թիմը ինչ է ուղարկել մեզ։ Մհմ։ Կարծես ինքն է ինքը չէ, չգիտեմ։ Չանտրագուլի է, թե չախող Բիլին։ Հեհան է, ես գիտեմ, մտատեցի վարված է։ Նստեղ վերջի պահին ոնց որ տոմատ մածուկ այսպես լսրած, խառնած սոխը լավ չի տապակված, լավ չի կտրատված, ամաչապ չի, աղցանի մասին չենք խոսում, ուղղակի այսպես Եվ այսպեսի սող դնել կերակուրի մեջ, հետո պիտի ամբողջ մեր գիտակցական կյանքը, ասենք սող չենք սիրում, սող չենք սիրում, որտեղ այսպես է մատուցվել։ Բայց մի այսքան վատի մեջ մի բան ասեմ, համայնս դուր եկավ մի քիչ, որքան էլ որ տարօրինակ է, միգուցե դրանից է որ տոմատ, թթու եւ այլն, բայց ինչ որ բան համ կա։ Անկեղծ ասած շատ դժվար է։ Շատ դժվար է որևէ մեկին առաջնություն տալը, բայց տեսնենք միգուցե։ Կա որոշակի տապակվածություն սոխի, բայց որոշ մասը ընդհանրապես տակացված սոխ է, շատ վտանգավոր է եւ խոշոր կտրված։ Մի խոսքով աշխատեցինք պատրաստել չախող Բիլի, դուրս եկավ Չանտրակուլի։ Դե ինչ, սիրելի մասնակիցներ, մեր շեֆ խոհարարը պարոն Մամուլյանը արդեն փորձել է ձեր պատրաստած սնդամթերքը եւ միգուցե ոչ, միգուցե դա իմ սուբյեկտիվ կարծիքն է։ Պարոն Մամուլյան, ինչ կասեք, աղավաղել են թե։ Ճիշտ ասած դժվար է կողմնորոշվել, թե ինչ են ուզել անել, որ աղավաղվածնել։ Օկեյ, մոտիվացիա դրա։ Հենց սկզբից ասեմ, որ երկու կերակուրն են, որպես մատուցվող կերակուր չեն համապատասխանում Ստամբուլյան կոնվենցիային։ Նու աղցանի մասին խոսքեր չկա։ Հիանալի աղցան է, կարծես թե մի անգամ արդեն ճաշակված։ Այստեղ որքան էլ որ ցանկացել են ստանալ չախող Բիլի, այո, այո, ստացել են Չանտրակուլի։ Չայ, չախող Բիլին դարձավ Չանտրակուլի։ Այո։ Բայց համայն ինչ որ բան կար, ոնց որ աշխատանք կար։ Ուղղակի պիտի ուշադիր լինենք մթերքների կտրատման նաև ժամանակ։ Այսպիսի սող, որ մեկի մոտ ընկնի, ինքը մի 10 տարի սողի մասին լսելիս պիտի իմանա։ Եվ հենց դրանից է եկել, որ մենք շատ դեպքերում սողից խուսափում ենք։ Այո, օրինակ իմ դուստրը չի ուտում սող։ Այո։
այստեղ էլ ուղղակի ես տեսեք գարցեք թե գառնի յարախ է սպանված ծմբուկ այո միսը այսպես շախտված բայց այս աղցանի վրա եմ ուզում ուշադրություն դարձնել սա մեծ վերապահում եմ ասում աղցան գիտեմ սա ինչ հա կատրապլազմ մատերիկներ հա որտեղից ինչ օրնակ պիտի համադրելի լինի ոչ միայն գույնով ոչ միայն համով այլ նաև կտրատման գեղեցիկ լինի եւ ընդհանրապես աղցան պատրաստելիս հիշեք 2-3 կոմպոնենտ արդեն բավարար է որտեղ աղցանը նախ եւ առաջ մեզ պիտի գրավի տեսքով եւ գրգռի մեր համահոտային հատկանշների համար պատասխանատու օրգանները ոչ ավելին բայց ուզում եմ նշել որ ընտրությունը որ կատարվել է շատ դժվար է կատարվել այնպես չի որ շատ են տարբերվում մեկը մյուսից ամեն դեպքում շնորհավորում եմ երկու թիմին չէ անկեղծ լինենք եղել են դեպքեր որ եղել է ավելիչ ավելի վատ այո նույնիսկ այո այո ավելի վատ է եղել ուղղակի բադրջան դրանում են լավ հանձնենք ձեզ նվերները հաճելի պահեր կան նաև մեր ծրագրում ասեմ որ իմանաք Maximum Milk-ն է առաջինը դառնում, ինչպես միշտ դա բարի ավանդույթ է դարձել։ Ես արդեն փորձել եմ Maximum Milk-ից ու այն շատ համեղ էր, շնորհակալություն։ Եթե չեմ փորձել, ես կփորձեմ։ Այո, այո, եթե Տիգրանի իզուր տվեցիք Տիգրանին։ Կփորձեմ երևի, եթե ձեր ուզում ասեք։ Ինձ թվում է այլ ոչ։ Օ, ես կփորձեմ Տիգրանը դիետա է պահում։ Ա, եթե դիետա է պահում, սա պետք է Տիգրանին։ Իմպերիա կուսը, սա վերցրեք, սա ձեզ Տաթևիկ։ Սա ձեր, հա։ Так, նաև այելոյ կողմից ունենք նվերներ։ Վաո։ Ես կպահեմ, ես կպահեմ, բաները չլինի։ Ուժեղ տղամարդիկ կպահեմ։ Ես ավելի։ Հիշեցնեմ, որ ունենք նաև մի քանի րոպե Facebook-յան Վիկտորինան ավարտվելուց առաջ եւ դեռ կարող եք մասնակցել եւ դառնալ այս հիանալի Զամբյուղի տեր տիրակալը։ Զամբյուղը մեզ իհարկե տրամադրել է Ջովանի գինու եւ կոնյակի գործարանը։ Մտեք մեր Facebook-յան էջ եւ շարունակեք նախադասություն, որը սկսում է հետեւյալ բառերով. Դուրենքան բաց թողեց, որ Դուրենքան բաց թողեց, որ շարունակեք այդ նախադասությունը։ Մենք կկարդանք բոլոր ձեր գրառումները, կընտրենք այն գրառումները, որոնք որ մեզ ամենաշատը դուր եկան, նորից կտրամադրենք ձեզ, դուք նրանք կլայքեք եւ վերջում այն գրառումը, որ կստանա ամենաշատ լայքերը, կդառնա Facebook-յան Վիկտորինե հաղթողը։ Կապույտներ ինչ են մտածում ով է հաղթել։ Մենք Չէ, ես մտածում Կարմինեն են հաղթել։ Կարմինեն։ Այո, այո։ Կարմինե դուք մտածում ենք, որ Կապույտներն են հաղթել։ Երկուսով եք մտածում։ Ասա որ դու մտածում ես որ դուք եք հաղթել։ Ահա, ահա։ Այսինքն աղջիկները վստահ են որ հաղթել են իրենք, իսկ տղաները համոզված են որ հակառակորդ։ Այստեղ տղամարդու եւ կնոջ տարբերությունը։ Տեսնենք թե ով է ճիշտ։ Ով է ճիշտ։ Կապույտները կհաղթեն թե Կարմինները։ 3-4.5 Տադամ! Եվ այսօր հաղթեցին Կարմիրները։ Կարմիրները հաղթեցին։ Շնորհավորություն։ Ազնում ենք ձեզ գլխավոր մրցանակները D3 տոնուսի կողմից, որ միշտ լինեք տոնուսում եւ D3-ի պակաս չունենաք եւ իհարկե Շանթ հերոստանգերության կողմից այս նվեր քարտը, որի մեջ 30,000 դրամ գումար կա, որ դուք կարող եք օգտագործել ձեզ զգեստներ գնելու։ Մենք գնանք արդեն։ Դուք արդեն այո, կարող եք գնալ։ Շնորհակալություն, պարոն Մամուլյան, այսօր այսքանը, իշեք որ մամայի փաստը ուրիշ է կհանդիպենք։